Շնորհակալություն լսելով առողջապահության փոխնախարարի պատասխանը իմ հարցին։ Ուզում եմ արձանագրել, որ մեր քաղաքացիները պետք է պատրաստ լինեն ինչ որ մի փուլում հանրային տրանսպորտ մուտք գործելիս ցույց տալ իրենց հեռախոսի մեջ գտնվող QR կոդը կամ այդ թեստավորման բացասական արդյունքը։ Սա մեկ, երկրորդը, պարոն Պապոյան, իմիջայլոց դուք հետևել եք ինչ է կատարվում Միացյալ Նահանգներում, ինչ է կատարվում արևմտյան Եվրոպայի երկրներում, թե ինչպեսի մասշտաբ է վերցրել այս նոր շտամի տարածումը, որտեղ 80 և ավել տոկոս պատվաստվածներ են։ Գիտեք, չի կարել, իմ կարծիքով կոռեկտ չի, որ մեղադրել այդ երկրներին, որ իրենց մոտ, ասենք, կեղտ թղթեր են ծախում կամ ինչ-որ խնդիր կա։ Ես Հայաստանը չեմ վերցնում որպես օրինակ, Հայաստանում կարելի է ինչ-որ մի բան, ասենք, մտածել, կասկածել, ընդեղել են կեղծում, պարոն Բագրատյան, հա, փաստորեն կեղծում են, ասենք, Միացյալ Նահանգներում կեղծիկով ձեռք են բերվում QR կոդեր եւ այլն։ Ինչևէ, լավ, եկեք դա ֆիքսենք, արձանագրենք, եւ հաջորդը, որ ցանկանայի խոսել, դա QR կոդի եւ այդ հանրային ստանդի վայրերում դրա պահանջի արկայություն նախարարի հրամանը։ Գիտեք, լինում են բազմաթիվ մեծականակ մարդկանց մասնակցությամբ միջոցառումներ, ծնունդներ, հարսանիքներ, կնունքներ եւ այլն, որտեղ տեխնիկապես ապահովել եւ երաշխավորել, որ QR կոդ չունեցող կամ չպատվաստված մարդու մուտքը մուտքը թույլ չի տրվի, ես մի քիչ չեմ պատկերացնում։ Եկեք որպես լավ օրինակ վերցնենք, առաջիկայում փառավոր ռեստորանում սպասվում է մեծ միջոցառում, այնտեղ կարելի է ուղղակի հետևել մի քանի 100 մարդու մասնակցությամբ, որպեսզի այնտեղ բոլորը պարտադիր ներկայանան QR կոդով կամ բացասական թեստի արդյունքով։ Կարող եք դա անել, խնդրում եմ, դա արեք, ինչ որ ձևով ցույց տվեք հանրությանը, որ այս նորմատիվ կարգավորումը բոլորի վրա է տարածվում, ոչ թե ինչ որ, ասենք, խեղճուկրակ մարդկանց։ Շնորհակալություն։